Այսօր 17 քաղաքական ուժերի ներկայացուցիչներ Ազատության հրապարակում հանրահավաք են իրականացրել պահանջելով իշխանության անցնցում հեռացում։ Նրանք ներկայացրել են պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակից ելքի իրենց տարբերակները։ Ժողովուրդը ունի օբյեկտիվ իրավունք իր բողոքի ձայնը բարձրացնելու, ինչը եւ պատրաստվում են անել։ Սակայն նրանք եւս մեկ անգամ նախընտրեցին Գագիկ Ծառուկյանին վերման ենթարկելու գործընթացով հանդես գալու։ Այս պահին պարոն Ծառուկյան արդեն ազգային անվտանգության ծառայությունը, բայց ինչ են անելու նրանք։ Գագիկ Ծառուկյանին կալանավորելով նախորդ անգամ պարոն Ծառուկյանը ասեց. Արցախի հարցն է լուծվելու։ Ոչ, մենք տեսանք ինչ տեղի ունեցավ։ Մեր պատմության, այո, եւ մեզանից յուրաքանչյուր մանդատից դեր այո, այո, մենք այսպես չենք շարժվելու։ Այո, դուք հասկանում եք, որ հանձնել են ոստիկանությունը արդեն իսկ հավաքի վայրից բերման է ենթարկել մի խումբ քաղաքացիների։ Ազատության հրապարակում կազմակերպված 17 կուսակցությունների հանրահավաքի վայրից ոստիկանություն բերված 129 քաղաքացիներից ժամը 15:30-ի դրությամբ 41-ն ազատ են արձակվել, նշել են ոստիկանությունից։ Իսկ խորհրդահանական եւ արտախորհրդահանական ընդդիմության ներկայացուցիչները ազատության հրապարակից քայլերթով շարժվել են դեպի կառավարություն։ Կան շատ կա։ Հնարավորություն կա։ Միջազգային դատարան։ Տարբեր քայլեր կարելի է ձեռնարկել։ Որցնող իրավիճակը այնպես չի, որ պետքա մենք հանձնվենք եւ ամեն ինչ բացառված է։ Այնուհետև խորհրդահանական եւ արտախորհրդահանական ընդդիմության ներկայացուցիչները կառավարության շենքի դիմացից շարժվել են դեպի ազգային ժողով։ 17 կուսակցության անդամները պահանջել են խորհրդարանի արտահերթ նիստ անցկացնել եւ քննարկել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը։ Մտնում ենք ազգային ժողով։ Ես դիմում եմ ոստիկաններին։ Չէ խոչընդոտել մեր մուտքը, մեր աշխատանքի վայր։ Մենք բացառապես եւ միայն իրավական ճանապարհով սկսում ենք արտահերթ նիստ հրավիրելու գործընթաց։ Դրա համար մենք պետք է լինենք մեր աշխատանքի վայրում, ազգային ժողովում։ Ես հիմա շարժվում եմ իմ գործընկերների հետ եւ հույս ունեմ չի տրվի ոստիկաններին հրահանգ մեզ թույլ չտալ մտնելու մեր աշխատավայր։ Ավելի ուշ Լուսավոր Հայաստան կուսակցությունը միացավ ԲՀԿ-ին, ընդդիմադիրները Նիկոլ Փաշինյանին եւ 88 պատգամավորներին մինչեւ ժամը 12-ը ժամանակ տվեցին։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ստեղծված իրավիճակի մասին հատուկ կոչով է հանդես եկել արցախահայությանը։ Ես ինձ կասեմ, դավաճանները ովքեր են, հողծախողները ովքեր են։ Իսկ առաջին անգամ ես ահազանգել եմ հոկտեմբերի 3-ին, երբ որ հակառակորդը գրավելով Մադաղիսը եւ Թալիշը վտանգված է մեր ամբողջ հյուսիսային հատվածը, երբ որ եղնիկներ կոչեցրած տեղամասը բոլորը դիտեք, զորքը մեր մի մասը զորքի խուճապահար փախնում էր, չունեինք ռեսուրսներ մարդկային, որպեսզի կարողանանք գոնե առաջնագծում եղնիկներում գտնվող մեր տղաների թիկունքը պահելու։ Եվ այդ օրը վաղ առավոտյան ես կոչ եմ արել եւ ասել, ես գնում եմ առաջնագից։ Ինձ համար այդ օրը պարզ էր, որ զորքը խուճապահար, ներողություն եմ խնդրում, զորքը խուճապահար վիճակում չէր։ Զորքի մի մասը ոչ թե պաշտպանության բանակի, ոչ թե զինված ուժերի, այլ առաջնագծում եղած զորքի, տարբեր կամավորականների եւ այլն։ Իդեպ ուզում եմ մի դեպ պատմել։ Այդ օրը, երբ որ հատուկ ստորաբաժանումների հետ պետք է գնայինք Հայաստանի Հանրապետությանից եկած ազգային անվտանգության մեր ամենաուժեղ էլիտար խմբաբաների ստորաբաժանումները եւ նաեւ Արցախից, հրաժարվել են գնալ եղնիկներ։ Խնդրել եմ, աղաչել եմ, ասեմ, ձեր առջև ես եմ գնալու, ձեր առաջ ես եմ գնալու։
ստացել են բացասական պատասխան։ Չեն եկել։ Թողել են երկրի նախագահին մենակ առաջնագիծ գնալու ժամանակ։ Իհարկե դրա մասին այսօր արտահայտում եմ, որովհետև ստիպված եմ արտահայտել։ Կհարցնեք Հայաստանի ազգային անվտանգության ծառայության ամենաէլիտար ստորաբաժանման անդամներին, ինչպես է մերժել խնդրանքը, աղաչել եմ, պաղատել եմ, գնում ենք առաջնագիծ, որտեղ զորքի մի մեծ մասը գտնում է ամենաուժեղ բանը, առաջնագծի ամենաառաջնային մասում, իսկ թիկունքը բաց էր։ Կհարցնեք, ինչ պատասխան են տվել երկրի նախագահին։ Իհարկե շատ քիչ զորք միացավ ինձ, ու մենք կարողացանք կատարել այն խնդիրը, և դրա շնորհիվ այսօր եղնիկները գտնում են ամբողջությամբ մեր վերահսկողության տակ։ Հոկտեմբերի 3-ին կոչ եմ արել և ասել եմ, օրհասական վիճակում ենք, մարդկային ռեսուրս է պետք։ Մյուսը արդեն դուք տեսել եք, հոկտեմբերի 18 և այլն, ամեն անգամ զգուշացնում էի, ունենք մարդկային ռեսուրսների կարիք։ Իդեպ մի քանի օր առաջ ռուսական մի խոշոր ռազմական վերլուծաբան նշել է, ուզում եք հաղթել Ղարաբաղյան պատերազմում հայերին, պետք է մոբիլիզացնել մինչև 80-100 հազար մարդ, եթե չեք կռվելու եք, չեմ ուզում թվերը ասել, ինչքան մարդ է միացել, կամավորական կլինի, թե պահեստազոր, զորքին թողել ենք մենակ, 18 տարեկաններին թողել ենք մենակ, կամավորական ջոկատներ կային այո, շատ, մի մասը բարեխղճորեն մինչև վերջին օրը, մինչև վերջին պահ կատարել էր խնդիրը, մի մասը մի օր էլ չի մնացել։ Պահեստազորից համալրված ստորաբաժանումներ եկել են, մի մասը մի քանի ժամ, մի մասը մի քանի օր։ Կոնկրետ մի դեպ նշեմ, զեկուցագիր ունեմ մեր գնդապետ Գրիգոր Սահակյանը, որը պետք էր ուղեկցել երկու ստորաբաժանում Հայաստանի Հանրապետությունի ժամանած, երկու գումար տակ, զեկուցում է, որ հրաժարվում են Շուշիի պաշտպանման և պլանավորած կարևոր օպերացիա ունեինք, այդ օպերացիայի մասնակցելուց չհասած դիրքերը հրաժարվել են։ Ով է ծախել հողը, ծախել ենք ազգովի, դավաճանել ենք մեր զինվորներին, 18-20 տարեկան մեր երեխաներին, մեր բալիկներին, բոլորս միասին ենք դավաճանել, դավաճան չփնտրեք։ Այն կանայք, որոնք արդեն Facebook-ով սկսել են իրենց բայնահաչոցը իմ նկատմամբ և մնացած այլ ղեկավարների նկատմամբ, բացի զովածների հարազատներից, նրանք իրավունք ունեն բոլորի սանվանել դավաճան, ձեր ամուսինների, ձեր տղաների տեղն են մանգալու, որտեղ են եղել։ Իհարկե մի մասը եղել են առաջնագծում, իրավունք ունեն, մի մասը կռվել են։ Այն քաղաքական գործիչները, որոնք այսօր փորձում են դավաճաններ փնտրել, հաթաթողներ կայացնեն իրենց տղաների, իրենց եղբայրների, իրենց մասնակցությունը, նկարվելը չեմ ասում, բոլորին եմ ասում, որտեղ եք եղել, առաջնագծում պետք է լինեիք, ում հարցնում ենք, եղել են Օմարում։ Օմարում այո շատ ծանր ճակատամարտ ենք ունեցել մի քանի օր, և շնորհիվ զինվորականների, որևէ մեկը չվերագրի իրենց, շնորհիվ զինվորականների կարճ ժամկետում կարողացել են վերականգնել դիրքերը, սելֆի անելով ազգին խաբել ենք, գտնում ենք առաջնագծում, զինվորի կարիք ունեինք, այո մենք ունեինք խնդիրներ, անօթաչու սարքերից պաշտպանվելու, օդից պաշտպանվելու, չգիտեմ և այլն, հիմնական պատճառը, հիմնական դավաճանը մենք բոլորս ենք, որ զինվորներին թողել ենք մենակ, իսկ ինչի ենք վերջում զինադադար կնքել, ինչի ենք պարտավորված եղել, որտեղ այդ զինվորները մեր շրջափակման վտանգի տակ էին, երբ որ Ստեփանակերտը արդեն պաշտպանող չուներ, քանի որ զինվորականները գտնվում էին հիմնական առաջնագծում, ուր էին կամավորականները, ուր էին մնացած մեր աշխարազորը, ուր էին իմ հայր սիրելի ստեփանակերտցիները, որոնք այսօր փնտրում են դավաճաններ, չկար Ստեփանակերտը պահող, կային այո մի քանի տասնյակ կամ ընդամենը 1-200 հոգի, 6000-ից ավել զորքի մենք դրանով պիտի դիմակայեինք, իսկ Ստեփանակերտը գրավելուց հետո ընդամենը մի քանի կիլոմետրից շրջափակում էին մեր ամբողջ զորքը, 18-20 տարեկաններին, որոնք գտնում են Մարտունիում, Կարմիր շուկայում, և այդպես գալիս։ Հարցրեք զինվորականներին, ով է իրենց դավաճանել, դավաճանել ենք ազգովի, օգնություն ցուցաբերել են, գոհ ենք բոլորիցը, դավաճանել ենք, որովհետև
18-20 տարեկաններով հնարավոր չէ կռվել 6-7-8 պետության դեմ, այո կռվել են հիմնականում 18-20 տարեկանները։ Խոնարհում եմ զովածների առջև, խոնարհում եմ այդ 18-20 տարեկանների, որոնք մինչև այսօր պաշտպանում են իրենց մեր սահմանը, մեր երկրի սահմանը։ Երկրի նախագահի տեղը առաջնագիծը չէ, Հադրութ քաղաքը չէ, երբ որ 1500 հոգին փախնում էին Հադրութից, ընդամենը մի քանի տասնյակ դիվերսանտի առաջ, երբ որ գնացել աղաչել են, պաղատել են, որ պետք է գնանք, պետք է ամբողջությամբ ոչնչացնենք այդ խմբավորը, որպեսզի հեշտ լինի։ Ես ստիպված եմ այսքան ասում, ստիպված եմ ասում, որովհետև արդեն պառակտում ենք, մեղավորներ ենք փնտրում։ Նորից կրկնում եմ, մեղավոր ենք բոլորս, զորքը պաշտպանության բանակին թողել եք մենակ, նյութական մատակարարումը բավարար չէ, պատերազմի կանոններն են, ինչքան զոհ վիրավորես ունենում, գոնե այդքան պետք է համալրես, յուրաքանչյուր օր հարյուրավոր ընդհանուր զոհ վիրավոր էինք տալիս, ինչքան էինք համալրում, համալրած էր այսպես էր, հրաժարվում էին գնային օգնություն էր տղաներին, ինչքան տղաների դիակներ այսօր ունենք առաջնագծում այդ նույն մեր երեխաների, մեր բալիկների, որտեվ ժամանակին չենք կարողացել հասնել օգնության։ Տասնյակ անգամ առաջնագիծ եմ գրացել, մի մասը ստիպված ցույց եմ տել, մի մնացած չէ, որտեվ այո այդ կարիքը կար, կար, որովհետև զգում եմ զորքը աջակցության կարիք ունի։ Իսկ վերջին օրը, երբ որ մենք ստիպված էինք, նորից կրկնում եմ, Ստեփանակերտի մատույցներում 1-2-300 առավելագույնը պաշտպանող ունեինք, իսկ սահմանը շատ մեծ, հարավ, արևելք, արևմուտք, միայն թիկունք հյուսիսային մասն էր, որ ունեինք պաշտպանված, այն էլ մեծ հնարավորություն ունեին թիկունքով մտնեին Ստեփանակերտը և գերեին կամ ոչնչացնեին Ստեփանակերտում մնացած ընդամենը այդ մի քանի հարյուր հոգուն։ Այո, մենք ժամանակին տարահանել ենք Ստեփանակերտը, ստիպված էին, որպեսզի քաղաքացիական զոհեր քիչ լինեն։ Ինձ ասում են, ինչի ենք տարահանել, որպեսզի մեր քաղաքացիական զոհերի քանակը հարյուրավոր, հազարավոր չլինի։ Տարահանումը կապ չունի, կապ չունի պաշտպանության հետ, խուճապ է առաջացրել զորքում, ոչ մի հայենասեր տղա, ոչ մի կռվող տղա խուճապի չի ենթարկել, իմանալով, որ խաղաղ բնակչությունը գնում է առաջնագծից վտանգավոր տեղից, հակառակը ողջունում էին և իմանում էին, որ ամեն մի պայթոցնաբանից արկից զոր չի լինելու քաղաքներում և բնակավայրերում։ Եվ ի դեպ այդ տարահանումները ժամանակին կազմակերպելու արդյունքում է մեզ հաջողվել շատ քիչ կորուստներ ունենալ։ Հիմա այդ նույն տարահանված ժողովուրդը դավաճաններ է փնտրում, դավաճան են նրանք այն տղամարդիկ, ովքեր թողել են Ստեփանակերտը, Ղարաբաղը, պահպել Երևանում, և այսօր մեղավորներ են փնտրում, նկուղներում մի նկուղից մի նկուղը զենքը ձեռին փախնում, որպեսզի չգնային առաջնագիծ։ Բավարար է, շատ փակագծեր կարող են բացել, բայց իմացեք, դավաճանել ենք բոլորս մեր զինվորներին, չպաշտպանելով, կողքը չկաղնելով, ուրիշ մեղավոր, ուրիշ դավաճան չկա։ Սիրելի արցախցիներ, խորհուրդ եմ տալիս, հեռու մնացեք այդ քաղաքական ընդվզումներից, չգիտեմ, քաղաքական երևույթներից, Երևանի փողոցներում մի մասնակցեք այդ պրոցեսներին, հարիր չէ ղարաբաղցիներին, ամբողջ հայությունը կանգնել է մեր կողքը, գոնե այդ առումով մեր կողքը, ձեր կողքը, լինելով Երևանում, ամեն ինչ արել են ձեզ համար, կրել են զրկանքներ, շարունակում են կրել զրկանքներ, գործ չունեք քաղաքական ինտրիգների հետ, հանգիստ եղեք, հանգիստ նստեք տեղներդ, բոլորիդ խնդիրները լուծվելու, և կոչ եմ անում հետ գալ Ղարաբաղ, ինչպես կազմակերպված թե անկազմակերպ տարահանել ենք, պետք է հետ գանք բոլորս, բոլորս Ղարաբաղ։ Այս երկու օրվա ընթացքում մենք ենթակառուցվածքների հարցը կլուծենք հերթականությամբ, ջրի, հոսանքի, կփորձենք նաև գազի, և ուզում եմ վստահեցնել, ունենք բոլոր ռեսուրսները, որպեսզի սոցիալական որևէ խնդիր չլինի։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անհեթեթություն է համարում իրեն ուղված մեղադրանքը, որ չի համաձայնել խաղաղապահ ուժերի տեղակայմանը մինչև Շուշիի ինքնելը։ Վարչապետը Facebook-յան ուղիղ հեռարձակմամբ անդրադարձել է ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի այն հայտարարությանը, թե Շուշիի շուրջ դավադրություն է եղել։ Նա հարցազրույցներից մեկում նշել էր, թե հոկտեմբերի 28-ին, երբ Շուշին կանգուն էր, Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ էր խաղաղապահներ տեղակայել Լեռնային Ղարաբաղում, սակայն իբր Նիկոլ Փաշինյանը չի համաձայնել այդ ժամանակ։ Ինձ վերագրվող ամենամեծ մեղքը այդ հայտնի փաստաթուղթն է, որով ասվում է, թե ես համաձայնվել եմ 3 տարածքներ՝ Աղդամ, Լաչին, Քելբաջար հանձնել Ադրբեջանին։ Իրականում շատ զարմանալի չթվա, բայց այդ դրվագը ոչ թե հանձնելու, այլ պահելու մասին է, որովհետև այդ փաստաթուղթը ստորագրվել է մի իրավիճակում, երբ ընկած էր Շուշին և երբ ըստ էության Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը ինձ զեկուցում էր, որ ռեսուրսները բավականին պրոբլեմատիկ վիճակում են, մեղմ ասած, և նաև Արցախի քաղաքական ղեկավարությունը իսում էր այդ կարծիքը։ Ես ուզում եմ արձանագրել և մենք խոսենք նրա մասին, թե ինչ կլիներ, ինչ հեռանկար կբացվեր, եթե այդ փաստաթուղթը այդ պահին չստորագրվեր։ Իրականում այդ փաստաթղթով տրվել է այն, ինչ ըստ ռազմական և ոչ ռազմական գնահատականի մենք կարող ենք չպահել և ավելի ճիշտ չենք կարողանա այդ իրավիճակում պահել։ Եվ ըստ էության մի իրավիճակում, երբ որ Ստեփանակերտը անպաշտպան էր մնացել, եթե ռազմական գործողությունները շարունակվեին, շատ մեծ հավանականություն կար, որ գրավեր Ստեփանակերտը Մարտունին, ասկերանը, որից հետո մեր երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ պաշտպանական շրջանները կհայտնվեին շրջափակման մեջ և մեր հազարավոր զինվորներ կհայտնվեին շրջափակման մեջ։ Եվ արդյունքում նաև տեղի կունենար ամբողջական կոլապս։ Ըստ էության հենց այս գնահատականի հիման վրա է կայացվել այդ որոշումը և պատահական չթվա, որ այս օրերին առաջնագծից արդեն տասնյակ դեպքեր կան, երբ որ զինվորները, առաջին գծում գտնվող զինվորները վիդեո ուղերձներ են հղում, իրենց Facebook-յան էջերում տեղադրում են, որտեղ իրենք պաշտպանում են կայացված որոշումը, սա ինչից է, սա նրանից է, որովհետև նրանք տեղում տեսել են և հասկացել են իրավիճակը, ինչքան էլ այդ իրավիճակը դառը լինի։ Սրանում է ամբողջ ճշմարտությունը։
Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է նորին սուրբոցություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Հանրապետության նախագահը եւ Վեհապար հայրապետը խոսել են երկրում ստեղծված իրավիճակի եւ դրա հաղթահարման ուղիների վերաբերյալ։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել նաեւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը վերաբերող վերջին երակողմ հայտարարությանը։ Նշվել է, որ այն լուրջ անհանգստություն է առաջ բերել մեր ժողովրդի մեջ։ Այս համատեքստում կարևորվել է կայունության հաստատումը երկրում։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը շարունակում է քաղաքական խորհրդակցությունները խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ։ Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանին եւ քաղաքորթի անդամ Վլադիմիր Մարտիրոսյանին։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել երկրում ստեղծված ներկայ իրավիճակի շուրջ, անդրադարձ է եղել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների ստորագրած փաստաթղթին։ Մեկ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները անհանգստություն ու մտահոգություն են արտահայտել իրավիճակի վերաբերյալ, ներկայացրել իրենց տեսակետներն ու մոտեցումները։ Հանդիպմանը ընդգծվել է երկրի ներքաղաքական կայունության պահպանման, հասարակական համերաշխության և միասնականության կարևորությունը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Հանդիպմանն անդրադարձ է եղել Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ ստորագրված փաստաթղթին և դրա դրույթներին, ինչպես նաև երկրում ստեղծված իրավիճակին։ Արամ Սարգսյանը ներկայացրել է իր ղեկավարած կուսակցության մոտեցումները վերոհիշյալ փաստաթղթի և առկա իրավիճակի վերաբերյալ։ Զրուցակիցներն ընդգծել են այս փուլում երկրի կայունության պահպանման, համազգային միասնականության կարևորությունը։ Ռուսաստանցի խաղաղապահները, որոնք ավելի վաղ տեղափոխվել էին Հայաստան, տեղափոխվել են Լեռնային Ղարաբաղի այն տարածքներ, որտեղ կկատարեն հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի վերահսկման առաջադրանքը։ Այս մասին գրում է ՌԻԱ Նովոստին՝ հղում անելով Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությանը։ Նշվում է, որ զինվորական շարասյուները պետք է անցնեն ավելի քան 250 կիլոմետր և տեղակայեն ռուսական դիտակետով խաղաղապահ զորակազմ Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկայնքով և Լաչինի միջանցքով։ Նախարարությունը հիշեցրել է, որ ընդհանուր առմամբ 1960 զինծառայող, 90 զրահափոխադրիչ, 380 միավոր ավտոմեքենա և հատուկ տեխնիկա կտեղակայվի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում։ Նոյեմբերի 11-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ընդունել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի վերահսկման նպատակով ժամանած Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովին։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի արագ կարգավորման և առաքելության ձևավորման համար, պատրաստակամություն հայտնել համակողմանի աջակցություն ցուցաբերել առաքելության ընթացքում։ Հանդիպման ժամանակ քննարկվել են խաղաղապահ ստորաբաժանման կողմից առաքելության կազմակերպման և իրականացման հարցեր։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն իր Facebook-յան էջում գրառում կատարելով տեղեկացրել է, որ այսօր այցելել է Պաշտպանության նախարարություն և հանդիպել բարձրագույն հրամանկազմի հետ։ Քննարկվել են ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի հետ կապված հարցեր։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության Սյունիքի մարզային վարչության ու Սիսիանի բաժնի ծառայողներն իրացնելով օպերատիվ տվյալները Երևան-Մեղրի ճանապարհի 190-րդ կիլոմետրին ստուգել են Արցախից վերադարձած 37-ամյա մի տղամարդու ջիփը։ Մեքենայում հայտնաբերվել է գործարանային համարով 2 նռնականետ, նռնականետի արկեր, նռնակներ, ջերմատեսիլ և օպտիկական սարքեր, գործարանային համարով ձեռքի գնդացիր, գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ, 2 ատրճանակ, փամփշտատու տուփեր, տարբեր հրազենների և տրամաչափի, 1200-ից ավելի փամփուշտ, հանդերձանք, կապի միջոցներ և այլն։ Հայտնաբերված զենգզինամթերքը վերցվել է։ Ոստիկանությունը շարունակում է միջոցառումները Արցախից ապօրինի կերպով զենգզինամթերք բերելու դեպքերը բացառելու ուղղությամբ։ Սեպտեմբերի 2-ին ոստիկանության Կումայրիի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Գյումրիի Մազմանյան փողոցի մի տնից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզել էր, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են տան դուռը, գողացել հեռուստացույց ու աշխատանքային գործիքներ։ Բացահայտման ուղղությամբ միջոցառումներ էին ձեռնարկվում, երբ նոյեմբերի 2-ին գաղտնի հափշտակության նորահազանգ ստացվեց։ Քաղաքացին հայտնում էր, որ 10-15 օր առաջ Լևոն Մադոյան փողոցում գտնվող ընկերոջ տնից ու ավտոտնակից
հաջողություն են արել։ Տանտերն արտասահմանում էր։ Օգտվելով այդ հանգամանքից անցամիտները կոտրել էին խոհանոցի պատուհանը, հյուրասենյակից հեռուստացույց ու ոգելից խմիչք հապշտակել, հետո տնից վերցրել էին ավտոտնակի բանալին, գողացել Kia Magnishi մեքենայի 4 անիվներն ու մարդկոցը, որոնց ողական աշխատանքները շարունակվեցին։ Վերջին հաղորդումից օրեր անց ստացված տեղեկությունների մշակման արդյունքում քրեական հետախույզները պարզեցին, որ հիշյալ գողությունները հնարավոր է կատարած լինեն գյումրեցի 19-ամյա երկու երիտասարդ, որոնցից մեկը Մազմանյան, մյուսը Միասնիկյան փողոցի բնակիչ է։ Նոյեմբերի 6-ին ժամը 17:30-ի սահմաններում կասկածյալները բերման ենթարկվեցին ոստիկանության Կումայրիի բաժին։ Նրանք ձերբակալվել են ապակալանավորվել։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, նախաքննությունը շարունակվում է։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի ու դրանով պայմանավորված նույն օրը Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի նոյեմբերի 10-ին պատերազմը դադարեցնելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռք բերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը զանգվածային լրատվության միջոցներում հրապարակվելուց հետո Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներում հատկապես մայրաքաղաք Երևանում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտներում ու հասարակական վայրերում կազմակերպվել եւ իրականացվել են բռնություն գործադրելով, ջարդ իրականացնելով, գույք ոչնչացնելով, վնասելով կամ իշխանության ներկայացուցչին զինված դիմադրելով արտահայտված զանգվածային անկարգություններ։ Այդ ընթացքում մասնակիցների կողմից հնչել են ինչպես իշխանության ներկայացուցիչների օրինական պահանջներին ակտիվորեն չենթարկվելու կամ անձանց նկատմամբ բռնություն կիրառելու կոչեր, այնպես էլ իշխանությունը զավթելուն, սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչեր, ինչի հետևանքով վտանգվել է հասարակական անվտանգությունը, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների բնականոն գործունեությունը։ Բացի այդ, նույն օրը զանգվածային անկարգությունների մասնակիցները վերանշված համաձայնագրի կետերը չկատարելուն պարտադրելու նպատակով Երևան քաղաքում բռնություն են գործադրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ, ինչպես նաև նույն նպատակով բռնություն գործադրելու սպառնալիքներ են հնչեցրել Հայաստանի Հանրապետության կառավարության անդամների եւ վարչապետի նկատմամբ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածի 1-ին, 2-րդ եւ 4-րդ մասերով, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածով եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301.1 հոդվածի 1-ին մասով նախատեսված հանցագործությունների հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործի նախաքննությամբ ձեռնարկված մեծաթիվ եւ արդյունավետ քննչական ու այլ դատավարական գործողությունների եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա հայտնաբերվել եւ ձերբակալվել են ընդհանուր թվով շուրջ 20 անձինք։ Ընդ որում, հանրությանն իրենց անկարգություններով արդեն իսկ հայտնի հիշալ անձանց մեծամասնությունը զղջացել է կատարվածի համար։ Դատավարական հարկադրանք կիրառելուց անմիջապես հետո դրամագծորեն փոխել վարքագիծը եւ դրսեւորել իրավահ հպատակ օրինապաշտ քաղաքացուն բնորոշ վարքագիծ։ Ավելենք, որ ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, կատարվել են դեպքի վայրերի զննություններ, անհետաձգելի քննչական եւ դատավարական գործողություններ, նշանակվել են դատաբժշկական, դատաապրանքագիտական եւ դատահետքաբանական համալիր փորձաքննություններ, հարցաքննվել են բազմաթիվ վկաներ, հայտնաբերվել եւ վերցվել են կառավարական առանձնատնից հափշտակված իդերը, արգրավել են դեպքի վայր հանդիսացող տարածքների տեսախցիկների տեսագրությունները, նույնացվել դրանցում առկա անձինք, իրականացվել են այլ տեսակի քննչական ու դատավարական գործողություններ, զանգվածային անկարգությունների բոլոր մասնակիցների, այդ թվում նաև կազմակերպիչների ինքնությունը պարզելու և նրանց օրենքի առջև պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանում հասարակական անվտանգության, սահմանադրական կարգի հիմունքների եւ պետության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների կանխման, խափանման եւ բացահայտման ուղղությամբ։ Միաժամանակ ակնկալվում է նաեւ այդ գործընթացում հասարակության լայն շերտերի ներգրավվածությունը, իշխանության մարմիններին հայտնելու վերահիշատակված դեպքերի, սոցիալական ցանցերում հրապարակված տեսանյութերում երևացող անձանց ինքնությունների վերաբերյալ իրենց հայտնի դարձած տեղեկությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության
ծառայությունը կոչ է անում պահպանել ռազմական դրության իրավական ռեժիմի պահանջները, ցուցաբերել քաղաքացիական բարձր պատասխանատվություն, չտրվել սադրանքների, զերծ մնալ նեղ անձնական կամ կուսակցական շահերը հանրային շահին ստորադասելու, հայրենասիրության քողիտակ հանրությանը մոլորության մեջ գցելու, այս պահին դեռևս մարտական դիրքերում գտնվող զինվորների կյանքն ու առողջությունը վտանգի տակ դնելու անթույլատրելի գործելավոչից և զգուշացնում է, որ պետությունն իր ողջ գործիքակազմի կիրառմամբ իրականացնելու է իրավիճակից բխող համարժեք գործողություններ։ Միացյալ Նահանգների գիտությունը ընդունում Ռուսաստանի միջնորդության գործողություններին ուղղված կրակի դադարեցմանը, Լեռնային Ղարաբաղի ակամարտության գոտում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մորգան Օրտագուսը, պատասխանելով Ամերիկայի ձայնի հարցին Լեռնային Ղարաբաղի շուրջ վերջին զարգացումների մասին։ Վաշինգտոնը ցանկանում է ավելի շատ մանրամասներ իմանալ վերջին պայմանավորվածության մասին, դրանց իրագործման ընթացքում, ավելել է խոսնակը, խստորեն դատապարտելով բռնությունն ու մարդկային կյանքերի կորուստը, Վաշինգտոնն ընդգծում է. Չնայած մենք ուրախ ենք տեսնել կրակի դադարեցում, մենք դեռ չենք կարող մեկնաբանել հրադադարի կոնկրետ մանրամասները կամ դրան հաջորդող քայլերը, ցանկացած հարցը ինչպես են կողմերը ընկալում նոր պայմանավորվածությունները, պետք է ուղղել իրենց, նշվածը պետքարտուղարի խոսնակի գրավոր պատասխանում։ Եակամիսկի խմբի մյուս համանախագահ երկիր Ֆրանսիան եւս արձագանքեց Բաքվի, Երևանի ու Մոսկվայի միջև կրակի դադարեցման համաձայնագրին։ Ֆրանսիայի նախագահի գրասենյակի հայտարարության մեջ նշված է, որ Փարիզը ուսումնասիրում է հրադադարի ռեժիմի հաստատման փաստաթուղթն ընդգծելով, որ ցանկացած տևական համաձայնագիր պետք է հաշվի առնի Հայաստանի շահերը։ Հայտարարության մեջ Փարիզը նաեւ ընդգծել է, որ Անկարան պետք է դադարեցնի իր սադրիչ գործունեությունը տարածաշրջանում եւ զերծ մնա այնպիսի գործողություններից, որոնք կարող են վտանգի տակ դնել ապագա համաձայնությունը։ Ղարաբաղյան հակամարտության գոտում նոր իրավիճակի ձևավորման անդրադարձել է նաև ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի խոսնակ Ստեֆան Դուջարիչը, լրագրողների հետ ճապազրություն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի անունից ողջունել է համաձայնության ձեռքբերումը կրակի դադարեցման շուրջ և երախտագիտություն հայտնել Մոսկվային այս կապակցությամբ։ Նա վստահեցրել է, ՄԱԿ-ը պատրաստ է անել ամեն ինչ համաձայնության իրագործման համար։ Վերլուծաբան Մայքլ Քոֆմանի կարծիքով այս համաձայնագրից շահում են Թուրքիան, Ադրբեջանն ու նաև Ռուսաստանը, Հայաստանի համար այն ռազմական ամբողջական պարտություն է, չնայած դրան սա հրադադարի ռեժիմի հաստատման ռազմական համաձայնություն է, ոչ թե քաղաքական պայմանագիր, որը պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Նա մի կողմից չի բացառել, որ բանակցություններին կրկին կներգրավի Մինսկի խումբը, սակայն մյուս կողմից ստեղծված նոր իրավիճակն ու ռուսական զորքերի խաղապահ առաքելությունը Մոսկվան տալիս է գերակա առավելություն այս հարցում, գտնում է վերլուծաբանը։ Քանի որ այստեղ են ուղարկվել ռուսական խաղապահ ուժեր, որոնք այնտեղ կմնան 5 և ես կարծում եմ ավել տարի, ամենայն հավանականությամբ հետագա բանակցությունները Հայաստանի և Ադրբեջանի միջև կարգավիճակի հարցում կընթանան Մոսկվայում։ Իր հերթին վերլուծաբան Ռիչարդ Վայցի կարծիքով, եթե հակամարտության առաջին օրերին թվում էր, որ Մոսկվայի ազդեցությունը կողմերի վրա բավարար չէ, ապա վերջին օրերին, ըստ վերլուծաբանի, ակնհայտ դարձավ, որ ազդեցությունը զգալիորեն մեծ է, քան թվում էր, Վայցը սակայն կարծում է, որ այդ ազդեցությունը գնալով կնվազի։ Թուրքիայի ակնհայտ գործոնն ու շփման գոտում ռուսական խաղապահների առկայությունը հավանաբար հետագայում լարվածություն կառաջացնի Մոսկվայի ու Բաքվի միջև։ Թուրքիայի համար հակամարտության արդյունքների մասին վերլուծաբանների տեսակետները մի փոքր տարբերվում են։ Մայքլ Քոֆմանը գտնում է, որ Թուրքիան ունեցավ որոշակի դիվանագիտական հաջողություններ, կարողանալով ներթափանցել տարածաշրջան, սակայն հաշվի առնելով, որ համաձայնագիրը եռակողմ է, իսկ Լեռնային Ղարաբաղում են տեղակայվել ռուսական ուժեր, Անկարային այդպես էլ չհաջողվեց Ռուսաստանին պարտադրել 2+2 նոր ձևաչափը։ Ռիչարդ Վայսն ընդգծում է, որ Լեռնային Ղարաբաղի հարցում դերակատարներն են Եակամիսկի խմբի համանախագահող երկրներն ու Թուրքիան։ Այսօրս նրա այս հարցում ամենաակտիվ դերակատարներն են Մոսկվան և Անկարան։ Գերմանիայի արտգործնախարարության ներկայացուցիչ Քրիստոֆեր Բուրգերը հայտարարել է, որ երկրի կառավարությունը թեթևություն է զգում Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման մասին համաձայնության հետ կապված, սակայն պնդում է, որ հակամարտության լիարժեք լուծման շուրջ անհրաժեշտ է բանակցություններ վարել, գրում է ՏԱՍ գործակալությունը։ Թեթևությամբ իգիտություն ընդունեցին կնքված համաձայնագիրը, այժմ անհրաժեշտ է նախապայմաններ ստեղծել մարդասիրական վատ վիճակում հայտնվածներին օգնություն ցուցաբերելու համար, նշել է գերատեսչության ներկայացուցիչը։ Նրա խոսքով այժմ անհրաժեշտ է հակամարտության երկարաժամկետ լուծման համար հանգամանալից բանակցություններ սկսել։ Բուրգերը հավելել է, որ Գերմանիան ուղեկցելու է այս գործընթացը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ողջունում է Լեռնային Ղարաբաղում պատերազմի դադարեցման մասին հայտարարության ընդունումը։ Վկայակոչելով 10-ը, այս մասին լրագրողներին հայտարարել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Մենք դրական ենք գնահատում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռազմական գործողությունների դադարեցման փաստը։ Դա հնարավոր դարձավ նոյեմբերի 9-ին Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների կողմից համապատասխան հայտարարություն ստորագրելուց հետո։ Ողջունում ենք բոլոր այն
գործողությունները, որոնք տանում են դեպի տարածաշրջանում խաղաղության հաստատմանը եւ արյունահեղությունը դադարեցնելուն։ ՀԱՊԿ-ում բազմիցս հակամարտող կողմերին կոչ են արել վերադառնալ հրադադարի ռեժիմին եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը կարգավորել բացառապես խաղաղ բանակցությունների միջոցով, ասել են նա։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը նաեւ դրական է գնահատել Լեռնային Ղարաբաղ ռուսական խաղաղապահ զորակազմացնելու որոշումը։ Կարծում ենք, որ ռուս խաղաղապահների տեղակայումը հակամարտող կողմերի կողմից ուժիչ կիրառման էական զսպող գործոն է։ Կրկին հիշեցնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծումը հնարավոր է միայն քաղաքական դիվանագիտական մեթոդներով, նշել է ԶԱՍ-ը։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1861 նոր դեպք, ապաքինվել է 1501 քաղաքացի, արձանագրվել է մահվան 27 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 7 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 419 է։